Շրջանի սահմանամերձ գոտում ունեմ 5 երեխա եւ շնորհակալությունս եմ ես ուզում հայտնել ABB կազմակերպությանը իր առատաձեռնության իրենց բարեգործության համար Հավաքում եմ նաեւ Քայմյան ընտանիքներին իրենց ծնողի մահվան կապակցությամբ եւ շնորհակալություն եմ հայտնում իրենց կատարած բարեգործության համար օրերում հովներից միշտ համբուր Ցանկանում եմ առողջ լինել, թող այդ կապը միշտ մահացնեք ես ձեր ցավտանը ABB բարեգործական նախաձեռնությանը շատ շնորհակալ եմ ես Հակոբ Քայլյան ընտանիքի շատ շնորհակալություն ապրոզնուս հոգնի լուսավորի շնորհակալություն Ես Էդգար Շահյանն եմ ապրում Մայգեդոր գյուղում, սահմանամերձ գյուղա, ունեմ 3 երեխա, զբաղվում եմ հողագործությամբ։ Շնորհակալ եմ ABB ընկերությանը, որ մեզ օգնում են, աշխատենք մեր խնդրին պահենք։ Գարգաչում է սարերում, տեսնեի այն ահարում Շատ լավ տեխնիկայաց ես Կարամսյանով, ով աշխատեմ իմ եղեքի պահեմ, իմ հողագործություն անեմ, տրակտորին չեմ գումարտա, ես կաշխատեմ իմ ջեբը կդնեմ իմ գումարը։ Շնորհակալ եմ այդ Քայմյան ընտանիքներին, թող Աստված միան ցավան հոգին լուսավորի, ցավակցում եմ։ Ցկվեի ախտուրի կարոտած
բաղջրի լինեի անտերում մեր կանանչ մարկերում ու ձագում է բուրում Վերկրախոսնիք է սկսել էր մեր տանտակին էլ ախպել շուտվանեց տվել այնտեղ պատնաճակացրել ծնցումիցը մեկ էր որ ես տանը սկսեց խպիլը Խալաձելնիկը ստեղ դրած, խալաձելնիկին էլ էր խփել, բայց խալաձելնիկը հիմա չկա տեղափոխել եմ։ Ես նույն պատը, ես ցնցումներից, ես մի, ես ինչ կրակոցներ ես մի քանի օրվա, ես տանջակատնալ հետա։ Հովներից միշտ ապրում։ Շնորհակալ ենք ABB կազմակերպությանը այս մեծ բարեգործության համար, որ գյուղատնտեսության հոգսերը մեր թեթևացրի, նաև ցավակցում ենք Քերիմյանի ընտանիքին, նրանց հայրիկի մահվան արդիվ, թող շնորհակալ ենք, որ իրանք այս բարեգործությունը կատարում են։ Աղքի մայր թանգահակին, դուն գաքամ ես գրգին, դսպով եմ գոգին համույում, Սերմեմ կեզ իմ նրցքին, աղքի մայր տանդակին, դուն գաքամ ես գրգին, դսպով եմ գոգին համբույրով, սրտակին, գսերմեմ կեզ իմ նրցքին. Սերժի Կուդումյանն եմ, ապրում եմ Տավուշի սահմանամերձ գյուղերից, մեկ չորաթանում, ունեմ 8 երեխա, մի տղես ծառայի մաղարաբաղում, ես շատ շնորհակալ եմ ABB բարեգործական կազմակերպությունից, որ ինձ համար նպատակ էր սա, ես ուզում էի ունենամ, չէի կարողանում, հիմա շատ շնորհակալ եմ այդ բարեգործության համար, ես մոտոբլոկի համար, որ այսօր ինձ նվիրել է։ Կարոգով ես անուն, որ ամեն մի կարում չրերով, վարարում։ Ես իմ խորի շնորհակալությունն եմ ուզում հայտնել նաև Քայմյանների ընտանիքին և խորին ցավակցությունս այդ ընտանիքի կորստի համար։ որ ամեն մի կարում չրերով, վարարում, գարգաչում է սարերով։ Թեք վերի կարոտանց բաղջրի լինեի անտերում մեր կանանչ մարկերում ուր ձագում է բուրում ուրմանում Ուզում եմ հատուշան ճանկորդին հայտնել ABB կազմակերպությանը, որ ես ուպությունը մեզ տվել է։ Որ ամեն ինչից կտրված եք ցամալ մեր մոսես գյուղում ենք ապրում, կղարկոսնի տակ ապրում։ Եվ ուզում եմ ցավակցություն հայտնել Քայմի ընտանիքի հարազատներին։ Չրչեի մտքով դու, ուրի մայրն է հարդում, տեսնեի այն հարում,
կարոդով ես անուն, որ ամեն մի կարում չրերով վարարում, գարգաչում ես արերում։ Բարով ձեզ ես Էդվարդ Գալստյանը, բնակվում եմ Տավուշի մարզի Այգեպար համայնքում, ընտանիքի հարթամներն են Կինես, մեծ աղջիկս, փոքր աղջիկս եւ տղաս։ Այսօր շատ ուրախ ենք այս բարեգործությունից, ոգևորված, նույնիսկ հուզված, այնչափ որ բարձր չենք գտնում, ասենք թե շնորհակալություն հայտնել համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ընկերությանը, IBB ընկերությանը, բոլոր կազմակերպիչներին, բոլոր այն մարդկանց, ովքեր որ նպաստել են այս բարեկորտությունը իրականություն դարձնելու մեջ։ Սաղոտ տեղեկացար եմ ասին, որ մեր հայրենակիցներից մեկը արդեն հոգին ավանդել է և լսել չի։ Իսկ արարողության ժամանակ պետք է հավաքվել այդ արարողության, արարողությունը իրականացնելու, նրանք շատ համեզ ձևով են իրականացրել այդ արարողությունը և մեզ են փոխանցել այդ փոքրիկ լուման, որի համար շնորհակալություն եմ հայտնում Հակոբ Հարմյանի ընտանիքներին, ընտանիքին բոլոր անդամներին և քաջ արարողություն եմ ցանկանում նրանց ցավակցում եմ։ Tekveri akhdiri karodan sbaghchiri linei anteri karmigui banaki susan israelian nakvumen arachin harki tonunem erkusenyakanots tuna 9 հոգով ապրում ենք, 2 տղես ամուսնացած է, ամուսինս զինծառայող է փոքր տղիս հետ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր կազմակերպությունից, որ մեզ օգնություն եք ցույց տվել, մեզ համար մեծ օգնություն է։ Շատ շնորհակալություն։ Ուզում ենք շնորհակալություն հայտնենք Քայմյան ընտանիքին, ցավակցում ենք իրենց կորուստի մասին, նաև շնորհակալություն, որ ուշադրություն են դարձրել մեզ վրա, շնորհակալություն և ցանկանում ենք իրենց ամենայն բարին, Աստված իրենց ընտանիքին միշտ պահապան լինի։ Ինձ համար շատ կարևոր է սրսկիչը ու գյուբ տեխնիկը, անհրաժեշտությունը զգում ենք, զգացվում ենք, էլի շնորհակալ ենք ABB կազմակերպությանը մեր օգնության համար։ Սրտակին գսեղ մեմ կեզ ինդրցին։